Ալլալ, լսել-լսել սա ամերիկան ինչթույնի երգիրը։ Աղպերը մեր չարբախցի ացետոնի գիտեր, չէ, որ ընդեղ բրնվավ դադին 300 տարի տվեցին։ Կարո չի ացետոնս, մետ լավ դադա պաշտպանը վարձըմ, էտ 300-ը սարկմա 150 տարի, աղպեր չէ։ Լավ ապրծայի աղպեր, կարային վապշը դեպորտ անեին։ Կարել եմ նա ես իչ նյութը անցնեմ։ Աձիկ, հելը կաղաքական կուրսը պոխի ու մտի բիսևկա։ Մերնող չշտի վերջին ասպետներ, բարի օր ձեզ։ Չպաչեմ էլի Աձիկ, հիվանդըմ։ Ես է չպաչեմ էլի ցավը տանեմ հենց նոր զուլալից վարակվեցի։ Մա ես ինչ եք հիվան ջիգարներ։ Որտև դու Վարդանի աղբերն ես։ Սո, հետ ինչ կապ ունի։ Աձիկ, եթե դու Վարդանի աղբերը չլներ, քյասարի սկասենք, արա վաբշե դու ով ես, որ քո հետ պաչվելով բարև ենք։ Ընդհանրապես, եթե Վարդանի աղբերը չլներ, ամեն անգամ ստուցը ասելուց կկանչեինք, որ հետ կայֆաված կլնեինք։ Բլդուխ կանեինք ու բլդուխը կստանայինք։ Ակնոս դրետ կվեգալեինք ու չեինք տա։ Այսենց թարս կճպծնեինք։ Փող կտայինք կուղարկեինք պիվի։ Բայց, քանի որ դու մեր Վարդանի աղբերն ես, մենք այդքան բանը չենք անում, Աձիկ։ Դու հազար դրամս հետ դու ցավը տանը։ Ինչ հազար դրամ։ Են պիվի 1000 դրամ, Աձիկ։ Ինչ պիվա։ Եվ որ պետք է այն բերեր, եթե Վարդանի աղբերը չլներ։ Մարկյան, այսինքն ես, եթե Վարդանի աղբերն եմ, դուք ինձ պիվայի էլ չեք ուղարկի, չէ։ Սամմա սաբոյ։ Ահա, այդ հիշի։ Ու եթե դուք ինձ պիվայի չեք ուղարկի, 1000 դրամ էլ չեք տա, չէ։ Ու մենք գիշ չենք աղբեր, հավայ տեղը 1000 դրամ տանք։ Բայց ի՞նչ 1000 դրամ եք ինձ ուզում, արա։ Չկար։ Մարդը չոտկի ու պիտի տարեցելի, որ դու 1000 դրամ չես տվել իրան։ Լրիվ չոտկի էր։ Ես մի մոմենտ կասկածեցի, որ տվել եմ 1000 դրամ, հետո համոզվեցի, որ տես բան չի եղել։ Լավը գազ չտվինք, Ալլալ ջան, սխալ բազարի տակ էինք, մտնելու աբրազներս էդ հար կոր էր։ Հա լուլու ջան, էլ ոնց պիտի լինի համարյա ամուսնական կյանքը, ամեն ինչ լավա։ Ուղղակի թաթիկները պաչելուց ձանձրացել եմ։ Այդ թաթիկները պաչեմը հլը ոչինչ, բա դրանից բխող հետևանքները։ Թաթիկները պաչե՞։ Լուլու, էլ չեմ կարա խոսամ, կոկոին կբարևես, պակա։ Սրտիկս, էստեղ ես։ Այդ շարժումիդ համար խելքս գնում ավարդան։ Ասմը միատ ես սիրո աստի ճաններով չբարձանակ, մեր միաստության ննջասենակ ու միատ թաթիկները պաչեմ դրանից բխող հետևանքներով։ Իհարկե, բայց դու այս անգամ պիտի վաստակես այդ իրավունքը։ Այսինքն… Ես փակում եմ քո աչկերը, իսկ դու փակ աչկերով բռնում ես ինձ։ Լավ, բայց նայ հա, որդը բռնեցի, ընդ թաթիկները պաչելու եմ։ Պայմանավորվեցինք։ Դատիկները պաչեն։ Դրանից բխող հետևանքներով։
Ջան, ինչքան կարելի է մի բանը խնդրել։ Ասել եմ, չէ, եղբորդ մի նսեմ ածրու այդ բառով։ Կներես սրտիկս։ Ոչ մի կներես։ Սրանից հետո լսել եմ եղբորդ համբալ ես ասել, այդ օրը զրկվելու ես թաթիկները պաչելուց։ Դու լսել կապ համբալի եմ բարգոմ։ Ինչի դու էտ տղեներ, ազիկ, գիշերվա ժամը երեքին աման ես լվում։ Են վաղթերով լավ չեր, երբ քեֆը տալիս էր, են ժամանակել ամանները լվում էիր։ Չնայած գիշերվա աման լվալն էլ իր առավելություններն ունի։ Ցերեկը Վարդանը տեսներ իրա սիգարաներին ու վիսկին եմ կպել, գլուխս կջարդեր։ Լավ, հիմա միատ շուտ վիսկի ու սիգարը անեմ, գնամ քնեմ։ Վաղը առավոտ խոհանոցը անձնելու եմ Մոնիկային, չքնեմ մնամ առա։ Ինչի աջիկ է տղելա, որ վախեն առա։ Ուշ, աջիկար, ես արդեն ամանները լվացել եմ։ Դու ինձ կոգնես Մոնիկային հեռացնելու հարցում։ Համբալ։ Համբալը տատը տա։ Այլի աջիկ։ Ես չես անում արա։ Հենց հիմա։ Հենց հիմա։ Հենց հիմա ես ամեն ինչի կրուտիտն եմ մտածում։ Ինչ կրուտիտ արա։ Ես կեզ չեմ ասեմ, որ սիգարներից ձերտասեց սիգարները ուր դե եմ մրցնելու։ Ասել ես ջիկար, դրա համար ես սիգարան չեմ կպցրել նայի։ Իսկ ես կեզ չեմ ասեմ, որ իմ վիսկին ձերտասեց վիսկին ուր եմ մրցնելու։ Ասել ես, թագավոր, դրա համար ես նավսյակի սարուս չեմ գցել մեջը նայի։ Դե ուրեմն չխախտենք մեր ավանդույթները։ Այդյարը, նորշտեղ էր աձիկը, համբալ։ Հառահատ է համբալը աբարոտ կակ վրա։ Կարող է սամեր ինչ աշկիսը թված է, թե չէ ինդ համբալը կանի գլխանյավորի վիսկին ու սիգարները ձեր տար։ Բայց թե ինչ եմ անում գիշերվա կեսին, որ ժամը 8-ին խոհանոցը ինձ պետք է հանձնես։ Ովա։ Չհասկացա, դու հլը քնած ես աչկարիկ։ Ոչ, Մոնիկա, ես արդեն խոհանոցում եմ, ես մի ժամը քեզ եմ սպասում։
կասես, աչկարիկ։ Իմ հերթապահության ընթացքում արտակարգ պատահարներ չեն գրանցվել։ Հիմա կստուգենք։ Իդեալական է լվացված։ Ուրիշ ձև չէր էլ կարալին էր։ Արկադի Կարագյոզյան, 25 տարի աման լվալու շուկայում։ 25? Ես էլ գիտեի, ամուսնանալուց հետո ես մտել աման լվալու շուկա։ Ինչ ես խոսում, ջիգար, բա գիտես նոնան իմ սիրուն աչքերի համար, այդս ամուսնացել։ Լավ, Վարդանը շուտով արթնանալու է, բերում ենք ինձ համապատասխան տեսքի։ Հոգայր։ Ինչ կասես? Ինչ-որ մի բան պակասում է։ Իսկ հիմա? Չեմ հավատում։ Ես հասկացա, եթե դու հարավոտից աման ես լվում, ապա գոգնեցը պետք է խոնավ լինի։ Ջիգար, կերպարդ պետք ամբողջական լինի։ Լավ, անցենք քո կերպարին։ Նա ինչ ես անում, վերցնում ես Վարդանի սիգարներից, լցնում ես Վարդանի վիսկիից ու գնում ես փրվում ես զալի դիվաններին։ Դրա իմաստ ապեր։ Չես հասկանում, աչկարիկ, Վարդանի մոտ պիտի տպավորություն ստեղծվի, որ իմ ես տուն մտնելուց հետո դու կայֆավատ ես լինում։ Հա, բայց Վարդանը, որ ինձ իրա սիգարայով ու վիսկիով տեսավ, այդ սիգարան ու վիսկին գիտես ուր կմոսնի։ Գիտեմ, բայց որն է ավելի նախընտրելի, վիսկին ու սիգարը, թե գրտնակն ու ծորկեն։ Աստուրեն էտի էրաշ, չեր այի, ամբալ! Վարդան ինչ ասացիր? Մի բանքրութի տեղ յարա! Մեր պայմանավորվածությունը հիշում ես? Աձիկին էլի համբալ ասացիր? Վարդան ասեց ոչ թե համբալ, այլ... Մանգալ! Ինչ մանգալ? Դե Վարդանը տեսա, որ ես այստեղ մստած կայֆավատ եմ լինում, ասեց աղբորը սիրտը ինչ կուզի, չէ՞ վրդո։ Այո։ Ես էլ ասեցի խորոված, ասա, ասա։ Ավելի շուտ այո։ Վարդանը ասեց խորոված եղած ինչա, մեզ պետք է միսու մանգալ։ Ավելի շուտ այո։ Հետո Վարդանը ասեց, որ ինքը գիչնի պատվալիս մանգալը կբերի բալկոն, իսկ Մոնիկան էլ միսը բաստուրմա կդնի։ Ես քեզ ասեմ, գիչն եմ պատվալիս մանգալը կբերեմ։ Վարդան, կարող այս սյոտքի սխալ եմ հիշում, ու դու ինձ իրոք համբալ ես ասել։ Ավայ ճիշտա, ես ասեցի, որ ճիշտ եմ, պատվալից այդ ծանր մանգալը կբերեմ, Մոնիկան էլ թող միսը բաստուրմա դնի, Աձիկն էլ կգնա մսի հետևից։ Դե Մոնիկա, դու սկսի սոխը կտրատել, դու էլ մինչև պատվալիչնելը մսի փոխտուր։ Three!
գործ, հա, գործ առաջ գնում, հա։ Միսը ժամանեց։ Թատիկներդ պաչը, այս սոխըլը չես կտրտե։ Հոգիս ինչ պատահեց։ Մանղալը կչեցի ոտիս, կսարետ մանղալի պաճարով։ Մանղալը տատը տան։ Դու մտացում ես ես երկնքից եմ իջել, մտացում ես ոչ մի բան չեմ հասկանում, մտացում ես չգիտեմ, որ ես ամեն ինչը քո կազմակերպածնա, այ առնետ։ Ձատիկները զարմացած պաչեմ, ես հենց նոր Աձիկին առնետ ասեցիր։ Չէ, ես Աձիկին առնետ չեմ ասել, չէ Աձիկ։ Մոնիկան ասեց, կլարնետ։ Ասեց, էլ ինչ խորոված առանց երաշտության, մեզ պետք է մի հատ լավ կլարնետ։ Սրտիկս դու կլարնետ ես սիրում։ Հա, իհարկե, լավ կլարնետիստին միշտ էլ հաճելի ա լսելը։ Սրտիկս, իսկ դու գիտես, որ լավ կլարնետիստը լավ փող կուզի։ Այդ պրոբլեմ չի, Մոնիկան ասես, որ ինքը փող ունի հետ կսած, ու այդ քեֆ ուրախության կլարնետիստի փողը ինքը կտա։ Ես ասեցի, որ կլարնետիստի փողը ես կտամ։ Ջիգար, կարող այդ ամեն ինչ ինձ թվացել ա, ու դու ինձ իրոք առնետ ես ասել։ Չէ, ես հենց այդպես էլ ասացի, դե արի հետս գնանք ննջասենյակ, հետ կցածս փողը տամ։ Եա, հեղավ քեզ ասի ջան, ես հյուրասենյակում կսպասեմ, հյուրասենյակում մարդա շատ ա։ Երիտասարդ տարինների խմածության հետևանք։ Բարև իմ բազմաթիվ կոմպլեքսների հիմնական պատճառ։ Հումորներ ես անում, խեր լինի, տրամադրությունը աշխատավարձիցդ բարձր է երևում։ Մենք խորոված շոու ենք անում, մամուլ, Վարդանը բալկոնում, մանղալն ասադավորում, Բաստուրման Մոնիկայի վրայա, ես էլ ռեգուլիրովք եք նեմ տալիս։ Իմ սիրելի հարսիկը բաստուրմա է դնում։ Հետ պիչխա։ Մամա։ Մոնիկա։ Մամա, էդ ինձ նկատի ունեիք, երբ ասացիք պիչխան։ Ես այդիսի բան չեմ ասել, այնպես չար կածի։ Մաման, ասեց, իշխան, իշխան, Մաման իմացավ, որ մենք խորոված շոու ենք անում, ու ասեց էլ ինք սեղան առանց իշխան։ Այո, ես ոտ դատարգ ձերքով չեի մասնակցելու ձեր խնջույքին, ինչպես դիպուկ նկացեց Արկադին, ավելի ճիշտ ինչպես դիպուկ նկատեցի ես, էլ ինչ սեղան առանց իշխան։ Դե աղջկեք, իրար եկեք, կլարնետիստի ու իշխանի փողերը վրա եկեք, որ հասցնենք։ Հետ 10,000 էլ դուր։ Ես կարող եմ, ես վսյոտեքի սխալ էի լսել, ու դու իրան իսկականից պիսխա էր ասել։ Ա, չէ, իշխան, իշխան, իշխան։ Սիրտս վկայում ա, ես ամեն ինչի վերջ է լավ չի լինելու, բայց մյուս կողմից էլ մի կյանք ենք ապրում, մի օր կուշտ փորով խորոված շուտ ենք առա։
ես փակում եմ քո աչքերը, իսկ դու փակ աչքերը բռնում ես ինձ։ Լավ, բայց նայ հա, որդը բռնեցի, ընդ դատիկները փակելու եմ։ Դատիկները փակել։ Դրանից բխող հետևանքներով։